Ոստիկանները իհարկե շարունակում էին իրենց այսպես օրենքի տեսանկյունից անթույլատրելի վարքագիծը, որովհետև իսկապես բացակայում էին ակնհայտ ու այդ տեսանկյունից ընդունելի ապացույցներ, նաև վերլուծվում է, որ քաղաքապետարանը չէր արգել էր հավաքա այդ ընթացքում։ Իսկ սա նշանակում էր, երբ ոստիկանությունը ներկա էր գտնվել արդեն այդ վայրում, եթե ոստիկանությունը շարժվում էր հավաքը նախապես սահմանափակելու, հավաքը նախապես սահմանափակելու իրավունքով, ապա պետք է նշել, որ ոստիկանությունը չուներ այդ իրավունքը, որովհետև արգելված էր ոստիկանության մոտ, չուներ այդ իրավունքը ոստիկանությունը, որովհետև եթե առաջնորդվում էր այդ իրավունքով, ապա պետք է ի սկզբանե ենթադրել, որ ընդհանրապես սահմանափակելու լիազորությունը այստեղ բացակայում էր։ Եվ պետք է նշել, որ նաև այստեղ կար ազատության կանխավարկածը, որն ակնհայտորեն չէր պահպանվում։